Հարգարժան պարոն Հովանիսյան, ավականու հարգելի անդամներ, գործընկերներ։ Սույն նախագծով առաջարկվում է հուշատախտակների տեղադրման հարցը, ավականու որոշման նախագիծը։ Նախագիծը տրամադրվել է խմբակցություններին, ավականու անդամներին, հանձնաժողովներին և տրվել է կարծիքի գլխադասային հանձնաժողով, այն է մշակույթի կրթության և սոցիալական հարցերի։ Այս նախագծով առաջարկվում է թվով 5 հուշատախտակի տեղադրում։ Ես փորձեմ հակիրճ ներկայացնել սա։ Առաջինը Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ դերասան Կարին Ջանիբեկյանի հիշատակը հավերժացնող հուշատախտակը Տերյան փողոց համար 19 հասցեում փակցնելու համար։ Միջնորդությունը ներկայացվել է Կարին Ջանիբեկյանի թոռան Գուրգեն Ջանիբեկյանի կողմից։ Հաջորդը Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի, Հայաստանի Հանրապետության Գիտության վաստակավոր գործիչ քաղաքացի Սերգեյ Համբարձումյանի հիշատակը հավերժացնող հուշատախտակը փակցնել Մոսկովյան փողոց համար 31 հասցեում։ Այստեղ միջնորդությունը ներկայացվել էր Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահի կողմից և նրա որդու կողմից։ Հաջորդը ՀԽՍ վաստակավոր ճարտարապետ Լևոն Հովանիսյանի հիշատակը հավերժացնող հուշատախտակը Բաղրամյան փողոցը համար 30 հասցեում փակցնելու վերաբերյալ միջնորդությունը հարազատների կողմից էր ներկայացված։ Հաջորդը հայ մեծանուն բանաստեղծ Եղիշե Չարենցի հիշատակը հավերժացնող հուշատախտակը Մաշտոցի փողոցը 17 հասցեում փակցնելու համար միջնորդությունը ներկայացվել է Եղիշե Չարենցի տուն-թանգարան պետական ոչ առևտրային կազմակերպության տնօրեն Ժաննա Մանուկյանի կողմից։ Եվ վերջինը Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի երկրաբանական գիտությունների ինստիտուտի հրաբխագիտության լաբորատորիայի ավագ գիտաշխատող երկրաբանահանքաբանական գիտությունների թեկնածու Սերգեյ Հայկի Կարապետյանի հուշատակը հավերժացնող հուշատախտակը Սայեդ Նովա համար 25 հասցեում փակցնելու համար միջնորդությունը ներկայացվել էր որդու կողմից Հայկ Կարապետյանի կողմից։ Տեղեկացնեմ, որ բոլոր հուշատախտակների ներկայացման և հուշատախտակների ծախսը ֆինանսական կողմը հոգում են հարազատները։ Այսքանը, որովհետև բոլորը տեղեկացված է, կարծում եմ ավելորդը շատ երկար խոսելը։ Շնորհակալություն Տիկին Վարդանյան, նախագիծը ներկայացնելիս ավելի մանրամասները բոլորիս ներկայացվել էր, այսքանը կարծում եմ բավարար է։ Եվ խնդրեմ հարցեր զեկուցողին գրանցվենք։ Ունենք մեկ հարց, Սերգեյ Գյոզալյան, խնդրեմ։ Շնորհակալություն, ես իմ հարց ընդհանուրը, տեսեք, հուշատախտակները ֆինանսավորում են հարազատների կողմից հիմնականում, թույլատրությունը տալիս ենք մենք փակցվելու, բայց հետագա մեր հուշատախտակների ճակատագրով ենթադրենք, դրանք կարող են ենթարկվել վանդալիզմի, կարող են ժամանակի ընթացքում փչանալ եւ այլ տեսքից ընկնել, եւ դրանք փակված են քաղաքի ամենատեսարժան վայրերում, հա, հիմնականում շենքերի ճակատային մասերում, եւ ինչա լինում, կլինի դրանց ճակատագիրը, եթե դրանք վնասվեն։ Ճիշտ չի արդյոք, եթե փակվելուց հետո հուշատախտակները վերցվեն քաղաքապետարանի բալանսին եւ քաղաքապետարանը արդեն նրանց պահպանման զբաղվի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Արեան, խնդրեմ ես մասով։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, պարոն Գզելյան, հարցի կարևորությունը արդեն քննարկվել է մեզ մոտ, ոչ միայն հուշատախտակները, անդրիներն ու կիսանդրիները, այլև ցայտաղջյուրները մայրաքաղաքի, որոնք մի մասը կրում են մշակութային բնույթ, ճարտարապետական ստեղծագործություններ են, քանդակի ստեղծագործություններ են, գերակշիռ մասը հուշաղբյուրներ են, առ այսօր ավականու հարգելի անդամներ, հարցը մնացել է բաց։ Մանրամասն նայել եմ օրենսդրությունը, տեղական ինքնակառավարման մասին օրենքով, բազմապրակայական շենքերի կառավարման մասին օրենքով, որևէ տեղ ամրագրված չէ այս գույքի պահպանման խնամքի հասցեատերը։ Հարցը արդյական է, զբաղվում ենք մենք իրավաբանական վարչության հետ, որպեսզի ներկայացնենք ավականու հաստատմանը, դուք ճիշտ եք, այո, դա գույք է դառնում, քաղաքային գույք, չի արձանագրվում
Anzi, vorbesc sepakanutun, vori, mișnortuciam, cam cazmachetuciun, câlni grovneri miciun, te necarișneri, ceartară petneri miciun, ne-a papan manhnamchi patashanatuciune, ci arțana grăbun, voreve mechivra araisor. Mencarânciulenc naeva el depchi, ieri cazma până caranșe închi, până chișneri mimasă, bohokelen, nu niste adrman vaidi vrea. Ai singur inciu ce te adrum mai tu, martu aprați mut chimot. Այդ տեղադրվում է մեկի արդեն հասարակական տարածքի վրա ֆասադային մասում։ Նման հարցերից խուսափելու համար մենք կարծում ենք, պարոն Հովանեսյան, առաջիկայում իրավական լուծում պիտի տանք եւ գույքի ամրագրման լուծումը պիտի տանք օրենսդրորեն, որպեսզի այն գրանցվի։ Կամ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմ, որը բարդ է լինելու այդքան գույքի պահպանումը, կամ բազմամարական շենքի կառավարման մասին օրենքով Կառավարման մարմնի իրավասությունների շարքում նաև ամրագրել պատասխանատվություն այդ գույքի նկատմամբ։ Կա նաև մի շատ ավելի ցավալի դեպք, որ ժառանգներից ոչ ոք այլև չկա Երևան քաղաքում, բայց հուշատախտակը կա։ Մեր դասական գրողների, դերասանների, շատերի հուշատախտակների խնամքը կա, վնասելու խնամքը։ Թող ինձ ների մեր շատ հարգարժան հերոս Լեոնիդ Ազգալդյանի դեպքը խրատ եղավ բոլորիս, երբ որ դուժողին հայտնաբերելու խնդիրը դարձել էր լուրջ իրավական հարց։ Հարցը կարծում եմ 1-2 ամսում կտևի, պարոն Հովանեսյան, մինչև մենք կարգավորենք եւ ամրագրում տրանք այսպիսի գույքերին։